Ողջույն բոլորին, սկսում ենք պարադիգմը, ես քաղաքագետ Գյորգ Մելիքյանն եմ։ Այսօր կզրուցենք քաղաքագետ Ալեն Ռևոնդյանի հետ, Ալեն ողջույն։ Ողջույն։ Այս քարոզարշավը մոտենում է ավարտին, մեկ օրից փաստացի կսկսի այսպես կոչված լրության օրը, եւ մենք կմոտենանք արտահերթ խորհրդանական ընտրությանը։ Ալեն, ես հետ ուզում եմ փորձենք ամփոփել այս քարոզարշավը։ Մենք ամեն ինչ գրեթե տեսանք, ամեն ինչ պայմանականորեն ասած ամեն ինչ։ Իմիջայլոց հերոստաբանավեճը շատ հետաքրքիր էր, առաջին անգամ էր, իսկապես շատ կարևոր էր այդ հերոստաբանավեճը։ Անկախ նայած թե ով ինչպես է գնահատում, որովհետև յուրաքանչյուրը իր հերոսին համարում էր, որ հաղթանակած դուրս եկավ այդ բանավեճից։ Սա էլ հոգեբանական հետաքրքիր բան է, որովհետև ամեն մեկը յուրովի է մեկնաբան եւ շատ հետաքրքիր է դա։ Եղան քարոզարշավներ, Այդ զայնագրությունը բացահայտվեց, որը եւս որոշակիորեն ինտրիգ մտցրեց Դավիթ Շանազյանի ասուլիսները, ՀԿ-ի ընդհանրապես այդ տարբեր իրենց մոտեցումները, ինչպես նաեւ այլ կուսակցությունների դաշինքների մոտեցումները։ Ես ուզում եմ ուղղակի մենք փորձենք հասկանալ, ամփոփել այսպես, ինչպես տեսանք, ինչպես արդյոք ինչ տեսանք, ինչ սպասելիքներ կային եւ ընդհանրապես Նաև կուզեի տեսնել, թե դուք ինչպես եք տեսնում, ովքեր են լինելու հիմնական եռյակում կամ քառյակում։ Ընդհանուր առմամբ հեղափոխություններից հետո ընտրությունները անցկացնելը բավական այսպես բարդ է, որովհետև քաղաքական մրցակցության մասով շատ-շատ կուսակցություններ, քաղաքական ուժեր, թե հներից, թե նորերից, ովքեր հայտ են ներկայացնելու, հայտնվելու արտահերթ այսպես ընտրությունների արդյունքում արժեվում, բավական ոչ այդքան մրցունակ վիճակում են հայտնվում։ Ընդհանուր այս նախընտրական պրոցեսում բուն քարոզարշավի տարբեր հատվածներում մենք ունեցանք բավական այսպես հետաքրքիր իրողություններ action ժանրի մեջ քաղաքական քննադատության, փոխադարձ մեղադրանքների, հիմնավոր եւ անհիմն բեմականացումների տարբեր ոչային բնորոշումներով մենք այսպես պակաս չունեցանք։ Դա մասը ընդհանրապես գործընթացի իհարկե իհարկե այսպես ցերքական այս քարոզարշավը հատկապես հեղափոխական իրողությունները մեր դա շատ այսպես լավ է տեղավորվում որովհետև հասարակությունը հաճախ հեղափոխություններից հետո ոչ թե բովանդակային դիսկուրսի անհրաժեշտություն եւ պահանջարկ ունի այլ ավելի շատ տեսարանների պակաս իհարկե չունեցավ մեծ հաշվով 11 ուժերը ովքեր ներգրավվեցին պրոցեսի մեջ այսպես շատ մի մասը բավական այսպես սուբյեկտիվ չհնչի, բայց գորշեր, նաեւ հիմնավոր առումով գորշեր նրանց դիրքորոշումները, որովհետեւ ելի եմ ասում հեղափոխության գործոնը, այսպես ինչ-որ առումով նաեւ նրանց քաղաքական պատրաստվածությունը, այսպես ոչ համապատասխան մրցակցային պայման ստեղծել եւ նրանք անպատրաստ էին այս 12 օրվա մեջ այդ քարոզարշավին պատշաճ պատրաստվելու, դիրքավորվելու, ֆինանսների հանգանակություններ ունենալու եւ այլն իմաստով։ Ես այսպես կանանձնացնեմ, կա մեր քարոզարշավը կարելի է բնորոշել հետեւյալ կերպ. 10 ուժը ընդդեմ 1-ի մեկ ուժը, այո, դա հանրապետական կուսակցություններ, որովհետև հեղափոխության էյֆորիան Աստորեն բոլորը պետք է քննադատական սլակները ուղղեն հանրապետականի դեմ, որպեսզի կարողանային հեղափոխական էյֆորիայի մեջ ապրող ժողովրդից ստանալ քվե։ Իհարկե այդ դաշտում առաջամարտիկը քաղաքացիական պայմանագիրներ Փաշինյանի թիմը, մյուս կողմից, եթե մենք խոսում ենք հանրապետականի ռազմավարության մասին, որը բավական իրավիճակային էր եւ կարծում եմ լավագույն լուծումն էր այն բոլոր հնարավոր լուծումներից որ կարելի էր տալ, այսինքն նախ հիզախություն էր որ նրանք հեղափոխությունից հետո մտան քարոզարշավի, դրապես ընտրությունների մասնակցելով որոշում կայացրեցին, որտեղ բազային առումով նրանց դիրքերը բավական թույլ էր, հեղինակազրկման մեծագույն այսպես վտանգներով եւ այսպես հասարակական լայնազանգվածների չաջակցությամբ դա փաստորեն մի 5-6 հոգու անհատների ավելի շատ այսպես քայլեր հավաքություն ներկայացնելու արժեյուն ներկայացվածության մասով եւ նրանց թիրախը իհարկե կփոփել էր եւ ազդավորված Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմը եթե մեկ մոնիտորինգի են ենթարկում տարբեր հանգամանքներ այսպես քաղաքական մրցապայքարի մենք տեսնում ենք որ իհարկե այն խաղի կանոնը այսպես միտինգային ելույթների ժամանակ երբ որ որը պարտադրեց նաեւ Նիկոլ Փաշինյանը հանրապետականը ընդունեց այդ սև ու սպիտակի տարանջատումը դա դեռևս Երևանի ընտրություններից այսպես ասած տեղակալիքն կառավարում ապա հանրապետականները դա փորձեցին վերցնել էպատաժի միջոցով փորձեցին հայլայել ինչ որ ռազմավարություն մշակել, բայց պետք է հասկանալ, թե ով է քո ընտրական թիրախը, այսինքն դու ում ես քո խոսքը ուղղում, այստեղ կարելի է հստակ արձանագրել, որ հանրապետականի ընտրական թիրախային մարդիկ էին, նախ իրենց սակավաթիվ կուսակցականները, իրապես կուսակցականները, ովքեր շարունակում են վստահել այդ քաղաքական ուժին, երկրորդը տարբեր միջին դասի տարբեր սեգմենտներ, այսինքն դա ներկայիս կառավարության մեջ աշխատող շատ-շատ մարդիկ եւ ազգային շահերի կարևորագույն բաղադրիչների մասով իրենց ուրույն պատկերացումներ ունեցող մարդիկ, ովքեր ավելի շատ կարծում են, որ փորձառությունն է երկրի անվտանգության հիմքը եւ ոչ թե հեղափոխականությունը։ Նույն թեզի կրողը իհարկե Փաշինյանի թիմը չէր, նրանք փորձեցին նորովի մոտեցումներով հանդես գալ եւ ես առանձնացնեմ այստեղ մի շատ կարևոր բան, որ քարոզարշավի ընթացքում կար երկու բազային բաղադրիչ Փաշինյանի թիմում, առաջինը դա ակնհայտ ընդգծված, բավական ագրեսիվ, երբեմն վտանգավորության աստիճան ագրեսիվ քննադատություններ, ուղղված նախկինների գործունեությանը Եվ քարոզարշավի ընթացքում պատասխանները, այսպես հերակա դեբատը հանրապետականի հետ։ Փաստացիորեն հանրապետականը քարոզարշավ չի իրականացրել։ Իրենք ինչ էին անում, այդ սև ու սպիտակի փիլիսոփայության մեջ վերցնում էին Փաշինյանի ընդդիմադիր, այսպես ազգային ժողովի ընդդիմադիր կեցվածքի ժամանակ հնչեցված մտքերը եւ նոր իշխանություն դարձած իրողությունների պարագայում հնչեցված մտքերը եւ փորձում էին դրանք համադրել տեսաուղերձների, տեսքով ֆիլմերի, տեսքով ինչ-որ հաղորդումների, տեսքով ասեմ ձեզ, որ դա իր արդյունքը ունեցավ, որովհետեւ դա միայն դա չէ իհարկե, որովհետև հեղափոխությունը էյֆորիկ այդ ժամանակահատվածը ինչ որ մի փուլից հետո սկսում է նվազել, եւ դա կարողացավ որոշակի այսպես ազդեցություն ունենալ, որովհետեւ այդ էյֆորիայի գագաթնակետը սկսի նվազել, եւ դա քաղաքական պրոցես է, այսինքն մանիպուլատիվ է շատ։ Իհարկե, քաղաքականության մեջ այս ամբողջ պրոցեսների մեջ մանիպուլյացիայի պակաս մենք չենք ունեցել, դրան բոլոր ճամբարների կողմից։ Մենք դրանից մկանադառնանք տարբեր բաղադրիչների մասով եւ սկսեցին որոշ քվեներ աչից գնալ ցախ, այսինքն այստեղ մի իհարկե վատ իրողություն եղավ, դաշտը բաժանվեց երկու թիմերի միջև, փաստացիորեն ԿՊ-ի եւ Հանրապետականի եւ շատ այլ կուսակցություններ, այսպես փորձում էին դիրքավորվել հիմնականում ԿՊ-ի շուրջ։ Ալեն, չեք կարծում, բայց դրա պատճառն է, որ չհասված ուղակի չարտահայտված Հոգեվիճակ կար եւ մարդիկ դեռևս ասելիք ունեն հանրապետական կուսակցությանը բացասականի մասով դրա համար էլ ընդունվեց այդ խաղի կանոնը, որ դեռևս պետք է ասել հանրապետականին եւ հիշեցնել իրենց, այսպես ասած, այն բոլոր մեղքերը, որոնք նրանք գործել են, որտեղ եթե սպառված լիներ այդ ռեսուրսը, որևէ մեկը չէր անդրադառնա նրան եւ բացարձակապես որևէ մեկը ուղղակի ուշադրություն չեր դարձնի, բայց նկատի ունեմ ինչն էր պատճառը, որ անդրադարձան։ Ես նշեցի, որ հիմնական թիրախը իհարկե նախկինների թերացումներն էին, որոնք մի մասը ակնհայտ էր, մի մասը ոչ այդքան ակնհայտ, եւ նկատի ունեմ հոգեբանական միգուցե այդ վիճակը։ Բայց եթե մենք այսպես չափում ենք հասարակական տրամադրությունների, իսկ հասարակական տրամադրությունները խիստ քննադատաբար են, քննադատական են հանրապետական կուսակցության ուղղությամբ, բնականաբար բոլոր կուսակցությունները, ովքեր ոչ հանրապետական են, պետք է քննադատական վեկտորը ուղղեն որպեսզի կարողանային քվեսնել։ Դրա մեջ կա իհարկե օբյեկտիվության բաղադրիչ, իհարկե սուբյեկտիվության բաղադրիչ, հետաքրքիր, այսինքն հանրապետականի հետ կոալիցիա կազմած ուժերը, ովքեր դեպի պատասխանատվության կրող էին, նոր իրավիճակում քննադատում էին այդ հանրապետականին, որը միայն իշխանությունը չի եղել։ Այսինքն իրենք կոալիցիոն կառավարությունների եւ պարտավորությունների ներքո քննադատում էին մյուս գործընկերոջը եւ քաղաքական վեկտորը, երբ որ փոխեցին 6-8 ամիս առաջ, հասկանալով, որ իրավիճակը Հայաստանում փոխում քաղաքական իմաստով։ Ընդհանուր առմամբ մենք ունենք այն, ինչ որ ունենք, եւ որոշ ուժեր փորձեցին դիրքավորել այդ այսպես բավական ճամբարային սանդղակի այսպես տարբեր հարթություններում մենք ունեցանք սասնածառերի քաղաքականացում, այսինքն քաղաքական կուսակցություն ստեղծեցին, արմատական գաղափարների կրող դառնալով փորձում են մի շարք կարևորագույն հարցադրումների ուրույն լուծումներ տալ, ասեմ այսպես հասարակության մեջ կա ինչ-որ մի զանգված, ես չեմ կարող ասել ոչ որ դրանք մեծաթիվ են այդ մարդիկ, բայց կա այդպիսի զանգված, ովքեր համակրում են սասնածռերը, իհարկե չափի, ձևի, քանակի մասով ես չեմ կարող որևէ դատավորություն անել, բայց այդ մարդիկ կան։ Եթե մենք օրինակ անդրադառնանք Բարգավաճ Հայաստանին, Բարգավաճ Հայաստանը փաստացիորեն վերջի բոլոր ընտրությունները նույն ռազմավարությունն է տանում, այսինքն անսկուսակցություն կամ լինելով իր այսպես լոբիստական հիմնական գործունեությամբ, ինքը սոցիալական ինչ-որ զանգվածի եւ տարածքային որոշակի կառույցների լավ աշխատանքի միջոցով կարողանում է իր համար ինչ-որ նշաձող ապահովել, հա։ Եթե նրանք օրինակ Երևանի ընտրությունները փաստացիորեն անհաջողության մատնվեցին, ես կարծում եմ, որ այս ընտրություններում իրանք անհաջողության չեն մատնվի, այն իմաստով, որ հարաբերակցությունը Երևանի ընտրությունների զախողման դեպքում այս իրավիճակում չի կրկնվի։ Մենք ունեցանք նոր դաշինքներ, երբ որ ձևավորվեց մեկ դաշինքը, այսպես նախկին լույսից վերակազմավորվեց մեկ դաշինքը եւ Էդմոն Մարունկյանի լուսավոր Հայաստանով փորձեց մի կողմից Կրել հեղափոխականության գաղափարները, հասկանալով որ հասարակությունը աջակցում է հեղափոխությանը, մի կողմից փորձելով ինչ որ մեղմ, ինչ որ երբեմն անորոշ քննադատական եզրեր ուղարկել դեպի Փաշինյանը, դեպի նախին գործընկերները եւ այլն, իհարկե լույսում կան առողջ ուժեր, բայց դա բավարար չի ազգային ժողովում հայտնվելու համար, այստեղ մի կարևոր հանգամանք կա, մեր որոշ ուժերը ռեգիոնալ առումով ավելի ուժեղ են։ Այսինքն լույսը համեմատաբար ավելի ուժեղ է, ասենք Լոռվա մարզում կամ Վանաձոր քաղաքում է ուժեղ, բայց Հայաստանը Կոտայքի Արզում է համատաբար ավելի ուժեղ։ Իհարկե այդպիսի աշխատանքությունը շատ պայմանական է, ինչ որ ես ասում, դա գիտականորեն հիմնավոր չի, որտեղ առանձին հետազոտություն պետք է իրականացվի, հասկանալով որ որտեղ է, բայց ասոցիատիվը կանում է այդպիսին։ Ունեցած նոր հայտ ներկայացած կուսակցություններ, ում համար ես բավական ուրախ եմ եթե անկեղծ, որովհետև դրանց մեջ կան նաև բավական առողջ գիտակից քաղաքացիական պայքարով, այսպես էփված երիտասարդներ, ովքեր քաղաքականապես կազմակերպվեցին, եւ ես կարծում եմ որ դրանց հայտը ոչ թե ազգային ժողով անցնել չանցնելն էր, այսինքն իրաց օրակարգը ոչ թե ազգային ժողով ներկայացված լինելը, այլ հայտ ներկայացնելը, որ մենք կանք եւ մենք ակտիվ գործունեություն ենք իրականացնելու եւ ես հետևելով դիսկուրսին իրենց, բավական գոհեմ եմ իմաստով, որ իրենք իրենց առջև խնդիրներ են դնում, որ պետք է լուծեն նաեւ եթե անգամ արժե չանցնեն, որովհետեւ ես կարծում եմ, որ մեզանում գաղափարական կուսակցություններ են պետք եւ ոչ թե ֆորմալիզացված անզգուսակցություններ։ Հանրապետականի եւ ԿՊ-ի, այսպես ասած, բախումները լիստում եք բոլորս տեսել եք, ինչ ֆորմատի էր, ինչ ձևի էր եւ այստեղ այսպես դոզավորումը շատ տարբեր է։ Օրինակ, եթե մենք մոնիտորինգի ենք ենթարկում քարոզարշավի տարբեր բաղադրիչներ, տեսնում եք, որ ինչ որ իրավիճակում ԿՊ-ից ձայներ էին որ մտնում էին դաշտ, ընդհանուր դաշտ, այսինքն որ կարող էին բաշխվել այլ կուսակցությունների միջև եւ հիմնական վեկտորը իդեպ հանրապետականն էր, բայց հանրապետականը այդ պահին ինչ որ մի անհատի տեսքով ինչ որ մի հատ ոչ այդքան հիմնավոր քայլ էր ձեռնարկում, ասենք քարոշչական ինչ որ մոդել, թեկուզ մի հայտարարություն եւ այդ հանրապետական գնացող ուղղող քվեները ջրվում էին կամ հետ էին գնում ԿՊ կամ ասենք գնում էին Բարգավաճ կամ Լուսավոր Հայաստան, կարծում եմ ավելի շատ Լուսավոր Հայաստան էին գնում Բայց մենք դեռևս այդպիսի հստակ ոնց որ դիագրամաներ չեն կարող ներկայացնել հասկանալով որ քվեների տեղաշարժը։ Երեկվա բանավեճը եւ ընթացիկ անհատական բանավեճերը կարծում եմ այսպես երկու հիմնական կարևոր թիրախ ունեն իրենց մեջ, նախ նոր մշակույթը կարևոր է, որպեսզի առաջին դեմքերը ցույց տան, որ իրենք իրոք առաջին դեմքեր, դիապետում են իրենց կուսակցությանը, թեզերի եւ կարող են հրապարակային բանավեճի միջոցով իրենց դրույթները ներկայացնել, ավելին փաստարկները ներկայացնել եւ լինել ավելի մրցունակ կամ պակաս մրցունակ։ Երկրորդը վերջիվերջո քաղաքացիները պետք է ճանաչեն այդ մարդիկ ով են իրականում։ Մեծ հաշվով այդ հերոստատուսային բանավեճը ինչքան էլ նրանք կարող են պատրաստվել, ինչ որ իրավիճակում, այդ այսպես պոլեմիկայի ինչ որ իրավիճակում նրանք կարողանում են դրսևորել իրենց դրական կամ բացասական, այսպես հատկանիշները, ըստ դրա ստանալով գնահատական։ Իհարկե, այստեղ կա երկու բաղադրիչ՝ էմոցիոնալ եւ փաստարկվածության, որովհետեւ ես հեռու եմ այն մտքից, որ մեր ժողովուրդը քաղաքականապես այսպես շատ հստակ թիրախավորված գնահատականներ կարող է տա եւ այստեղ ինչպես դուք նշեցիք, սիմպաթիաների հարցը բավական կարեւոր է։ Դա իհարկե լավ չէ, որ մենք ազդավորված ենք դիտարկում, բայց կարծում եմ դա բոլոր երկրներում այդպես, իհարկե, որովհետև հաճախ մարդիկ ոչ թե լսում են, թե ով ինչ է ասում, այլ առաջերտին նայում են, թե ասողն ով է։ Այդ դրա համար հաճախ այդ մեսիջները ոչ միայն տեղ չեն հասնում, այլ նաև ընդհանրապես գոլորշիանում։ Ուղղակի կապ ունի թե որքան տոկոս է կասում նման ընտրությունը։ Այ ամենահիմնական խնդիրն է դա իհարկե։ Ինչ է կարծում մարդիկ այս քարոզարշավում փոխեցին իրենց կարծիքը այս կամ այն քաղաքական ուժի հանդեպ եւ թե մարդիկ ինչպիսին որ կային այդպես էլ մնացին այս քարոզարշավը ուղղակի ել ավելի ամրապնդեց իրենց ընտրությունը մարդիկ մենք խոսում ենք ընտրողների մասին ընտրողները մեզանում բավական շերտավորված են հենց միայն հեղափոխության փողոցի միջոցով իշխանափոխությունը ցույց էր տալիս որ մարդիկ քաղաքակիրթ պայքարի մեխանիզմներից հույսները կտրել են Փողոցով իշխանությունը փոխեցին։ Եվ դա ենթադրում է էմոցիոնալ որոշակի բերբ արտահայտություն այն ուժին, ում հետևից նրանք գնացին։ Փաշինյանի հեղինակությունը 6 ամիս առաջ այլ էր, 3 ամիս առաջ այլ էր, հիմա իհարկե այլ է։ Շեղումը շատ մեծ չի, բայց իհարկե նվազում կա։ Դա հեղափոխության ժանրի մեջ է մտնում եւ կարելի ասել, որ բոլոր նմանօրինակ ճանապարհ անցած երկրներում սա օրինաչափ է։ Այստեղ կարող են ակտիվացնող եւ պասիվացնող գործոններ լինել, այսինքն այլ պատկերացում ունեցող ուժերը կարող են արդյունավետ աշխատել ընդդեմ Փաշինյանի եւ հեղինակությունը ավելի իջնի եւ կարող է ամենակարևորը ակնկալիքները, կարճաժամկետ ակնկալիքները բեկվեն եւ հեղինակությունը իջնի։ Բայց այդ նույն պրոյեկտման ժամանակ իջնելուց հետո կարող է շուտ շատ կտրուկ էմոցիոնալ հայտարարություն արվի, որի պակաս մեկ չեք ունեցել եւ այդ հեղինակությունը նույնպես բարձրացնի։ Այսինքն ինքը տատանում է, բայց կա ինչ որ միջինացված շրջանակ, որը անխախտ է եղել այս ընթացքում Փաշինյանի բարձր հեղինակության մասով, լեգիտիմության մասին եք մեկ խոսում։ Ես կարող եմ ասել, որ հանրապետականի մոտ եղել է հեղինակության այսպես նույնպես անկանոն տեպ, բայց ընդհանուր միտումի տեսանկյունից, եթե մենք դիտարկում ենք տարվա սկզբում տեղի ունեցող պրոցեսների ժամանակ հեղինակության աստիճանը, լեգիտիմության աստիճանը, որը շատ ցածր էր, մենք կարող ենք արձանագրել, որ իհարկե աճը տեղի ունեցել, թե որքան է աճ տեղի ունեցել եւ արդյոք այդ աճը կկարողանան քաղաքական առումով կապիտալիզացնել քվեների տեսքով, դա միայն ցույց կտա դրույթ։ Հանրապետականները շատ են ասում այն մասին, որ այս քարոզարշավը պոպուլիզմի վրա է կառուցված, բայց իրենց մոտ է կարծեք պոպուլիզմի պակաս չի զգացվում։ Արդյոք իրենք կարողանալու են այդ ռազմավարությամբ կամ մարտավարությամբ ի վերջո համոզել, որ իրենք կարող են լինել ընդդիմություն։ Մանավանդ որ նաև հնչեցին իշխանական թևից մի քանի թեզիսներ այն մասին, որ ի վերջո ինչու՞ չէ, հանրապետականը կարող էր լինել հարմար ընդդիմություն։ Իհարկե իրենք չեն ուզում, որ հանրապետական լինի, բայց ասում են, որ մեզ համար ամենահարմարը երևի կներ հանրապետական կուսակցությունը, որտեղ վերջնա թիրախավորված է, նա բանավիճի ժամանակ էր, հիշում եք, որ Փաշինյանը դա էր ասում, որ անընդհատ մենք կարող ենք այս ընդդիմության, այսպես ասած, ճակերտավորման շնորհիվ պահել մեր ձայները անընդհատ, որովհետև միշտ թիրախի պակաս չի զգացվելու։ Այսինքն հանրապետական համարում եք, որ ինքը կարողացավ հաղթահարել եւ որպես քաղաքական ուժ անել ինչ որ բան, որը չէր անում ժամանակին։ Եթե մենք դիտարկում ենք հանրապետականի այսպես ռետորաբանությունը, ի՞նչ եք տեսնում, այսինքն մենք ունեցել ենք սխալներ, մենք բավական կտրվել ենք մեր հասարակությունից, մեր ընտրողներից եւ այդ սխալները դրա արդյունք էր։ Մենք արձանագրել ենք նաեւ ինչ որ դրական այսպես ձեռքբերումներ տարբեր ոլորտներում։ Այսինքն սկզբում ֆիքսում են պոլեմիկայի մեջ, ընդհանրապես բանավեճի մշակույթի մեջ, դա շատ ընդունված եւ անկալելի դրույթ է, որ դու ընդունում ես, որ դու սխալ ես եղել եւ դու հայտ ես ներկայացնում, որ ես պետք է բարեփոխվեմ, մտնեմ նոր դաշտ։ Հանրապետական ռազմավարության սկիզբը դրա վրա էր նստած, հետո դա տրանսֆորմացվեց քննադատելու նոր թիմին։ Ինչքանով է հասարակությունը հավատում, ժողովուրդը հավատում, մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, մեր քաղաքացիները շատ տարբեր են։ Դրանով նրանց տրամադրվածությունը իհարկե շատ կտրուկ այսպես շեշտադրումներով մեծ ամպլիտուդով չի շեղվում, բայց ընդհանուր առմամբ տրանսֆորմացիա իհարկե եղավ։ Ո՞վ է ավելի հարմար ընդդիմություն, հա, եթե այդպիսի հարցը իհարկե կոռեկտ է։ Ես կարծում եմ, որ այնպես ինչպես պետությունը դիրապետ, այսինքն այնպես ինչպես պետությունը հասկանում են կուսակցություններից, առաջին դա հանրապետականն է։ Իրանք պետությունը շատ լավ գիտեն։ Իր բոլոր խնդիրներով, իր բոլոր թերություններով եւ այլն եւ այլն։ Իրանք շատ պատրաստված են փորձի զորու։ Այստեղ իհարկե մի փոքր հակասություն կա։ Ես իհարկե չեմ ուզում այս պահի որևէ կողմի պաշտպանել կամ չպաշտպանել։ Պարզապես այսպես դիտարկենք, հանրապետականի վրա է դրված եղել ամբողջ պատասխանատվությունը պետության եւ նրանք ոչ թե գիտեն պետությունը ըստ նկատի ունեմ իրենց դեմ խոսողների, այլ հարցն է, որ նրանք հենց պատասխանատու են այդ թերությունների, սխալների եւ այլն, ոչ թե նրանք ուղղակի լավ գիտեն պետությունը, որովհետեւ իրենք, եթե օրինակ ես ընդդիմադիր դաշտում լինեի, այսինքն խոսեի իրենց հանրապետականների դեմ, ասեմ նրանք չեն կարող լինել որևէ ձևով, որովհետեւ նրանք չեն տիրապետ, եթե տիրապետ են պետականության հիմքերին, նրանք չեն անի այն, ինչ որ իրենք արել են։ Ես շարունակ իմ տեքստը, երբ որ ես ասում լավ պետությունը գիտեն, իրենք գիտեն պետությունը իր ամբողջության ինստիտուցիոնալ կարգի մեջ եւ գիտեն որտեղ ինչ խնդիր կա, խնդիրները որտեղից են գալիս եւ այլն։ Այլ հարց է, որ իրենք իրենց պաշտոնավարման ժամանակ բավարար կամ ոչ անհրաժեշտ չափով են արդյունավետ աշխատել եւ իշխանափոխությունը դրա վառ գնահատականն էր, բայց մի կողմից իրենք լավ գիտեն պետությունը, մյուս կողմից իրենք շատ խոցելի են, որովհետեւ այն ժամանակ, երբ որ հասարակությունը իրենց վստահության քվե է տվել եւ իրենք լեգալ, ասես ասած, դարձել են իշխանություն Հայաստանում, դրանք չեն արդարացրել ակնկալիքները։ Այսինքն նաեւ իմանալով պետությունը շատ լավ, նրանք չեն ունեն խոցելի կետ, որ չեն արդարացրել այդ վստահությունը, որ պայմանականորեն։ Հետեւաբար մի կողմից իրենք վտանգավոր ընդդիմությունը, եթե մտնեն Aja, Glenn Neman Sura Dimadina, Pashinani Karavarutyan, Muscomistan Hotelier, Balaveji Mage, or with them Amen Yerkort Pastarkel in the Loa Hetevial, Azejavalak Espesser, Dukesekara, make him up at 200 and come. Iharke Yerkort Pastarki Mesh Kachmarutyan, Metzagui Bagatrich. But at Arom of Hakan, the Bataka Harmarutan, Ishkilis Handeska Kapan, Kamatalapes at correcte, Avalitangali, the Mutsuzevaki Pumutevosh correcte, that Hamelaka Havasuskita. Ակնկալվող քաղաքական, որոնք տեղավորվի Աժեյում։ Ես կարծում եմ, որ հանրապետականը մի քանի խելացի քայլեր ձեռնարկեց, որպեսզի ինքը կարողանա անցյալի բեռի նեգատիվի դոզան նվազեցնել։ Նախ օրինակ, եթե պաստառներին ուշադրություն եք դարձնում, այդտեղ հաճախ կուսակցական էմբլեմաներ չկան, այդտեղ ձևակերպումներ կուսակցական չկան եւ այլն։ Նրանք շատ լավ հասկացան, որ հասարակությունը ունի մեղմ ասած անհանդուրժողական վերաբերմունք իրենց այդ սիմվոլիզմի նկատմամբ, հետեւաբար սկսեցին անձերի վրա թիրախավորել։ Իսկ այդ անձերը բավական փորձառու են։ Անկախ դրանից մեկ ինչպիսի որակումներ կամ անձնական վերաբերմունք ունենք, սիմպաթիա ինչ դոզա ունենք կամ հակակրանքի ինչ դոզա ունենք, փորձը մարդկանց ինչ որ հմտություններ տալիս է։ Բանավեճի ժամանակ միջ վերջի բանավեճ դա Երևանցի իհարկե, բայց իհարկե հակառակ կողմի հարցադրումներն էին բավական սուր եւ ոչ միշտ էին կարողանում հանրապետականները դրանց պատշաճ կերպով պատասխանել։ Մեծ հաշվով քաղաքականությունը եւ ընդհանրապես բանավեճը դա նաեւ սիտուացիվ կողմնորոշման հետ է կապված։ Որքանով կոնկրետ տվյալ մասնագետը այդ իրավիճակում կարողանում է adekvat կողմնորոշել եւ ճիշտ իրախային պատասխան տալ, որովհետեւ դու կարող ես լինել շատ ուժեղ, շատ փորձառու, բայց պոլեմիկայի մեջ պարտվել եւ իսկ հասարակությունը հենց դա է դիտարկում եւ ըստ դրա նաեւ էմոցիոնալ հարթությունում գլահատականներ է տալիս։ Ինչ կունենանք իհարկե ընտրությունների արդյունքում կերևա, բայց ես կարծում եմ, որ մեր ազգային ժողովի ամենակարևոր եւ արդյունավետության կարևորագույն ցուցանիշներից մեկը պետք է լինի բազմակարծությունը։ Այսօր հստակ կա մի ուժ, դա հանրապետական կուսակցությունն է, որ դիրքավորվում է որպես ընդդիմություն լինելով խոցելի։ Մյուս ուժերը փորձում են ինչ-որ կոռեկտության շրջանակներում քննադատություն իրականացնել, բայց խնդիրը ես նաեւ կարծում եմ, որ ինքնանպատակ քննադատությունը արդյունավետ չի։ Այսինքն այն դիմությունը ուղղակի որ ինքնանպատակ քննադատելու իշխանությունը դա արդյունավետ չի եւ դա ընդհանրապես աբսուրդ է լոգիկայի տեսակետից։ Երբ որ դու տեսնում ես որ իշխանությունը դրական ծրագիր է մտցրել ԱԺ-ը, ինչի քննադատես։ Դու կարող ես ուղղակի լրամշակել, ինչ որ առաջարկներով հանդես գալ, աջակցել, լիդելով դիմություն։ Այդ կառուցողական դիմության դաշտը դա հաջորդ անգամ երբ տեսնես ապաշտորը օրենք էր մտցրել, դիրքը քննադատի միջի վերջ։ Այսինքն մեզ մոտ անգամ այդ կատեգորիաները ընդդիմություն իշխանությունն լղոզված են, իրականության ձևային են կամ ավանդակային։ Դա իհարկե ցավալի իրողություն է, մեր նմանպետության համար դա մեծ շռայլություն է, որը պես չեն կարող թույլ տալ։ Հիմա ես կարծում եմ, որ ընդհանուր հակակշիռների ինստիտուտը ազգային ժողովը պետք է արտացոլի, բայց հետեղափոխական ընտրությունը որքանով կկարողանա այդ հակակշիռները ապահովել, այդտեղ ես մեծ կասկածում եմ։ Եկեք հիմա ամփոփենք այս մեր զրույցն էլ մոտավոր կանխատեսումով, իհարկե Կարծում եմ, որ անշնորհակալ բան է կանխատեսումներ անել, հասկանում ենք, որ իմ քայլը դաշինքը լինելու է մեծամասնություն։ Որքան կլինի, դա ցույց կտա ընտրության օրը։ Բացի իմ քայլից ու մեկ տեսում դուք խորհրդարանում։ Դժվարանալով ասել, որովհետև անկեղծ կանխատեսումներ։ Իհարկե աբսուրդ է, որ Հայաստանում մինչև օրս սոցիոլոգիական հարցումների ինստիտուտը այդպես էլ չկայացրեցին։ Ցավոք, սոցիոլոգիական հարցումների ինստիտուտը քաղաքական գործոն է, այո, բայց մենք տեսնում ենք զարգացած երկրներում, որ սոցիոլոգիական հարցումները արդեն հասցված են ճշգրտության բարձր աստիճանի եւ դրանով են նաեւ որոշվում եւ ռեյտինգները եւ քայլերի հաջորդականությունը եւ տրամաբանությունը։ Մենք դա չունենք։ Մենք սկսում ենք ուղղակի կարծիքներ ընդհանրապես փորձել մեր պատկերացնելով կամ դիտարկումներով։ Հիմա մեր պատկերացումը եւ դիտարկումը։ Իմ կարծիքով իհարկե քաղաքացիական պայմանագիրը իմ քայլը դաշինքը ինքը շոշափելի մեծամասնություն կունենա։ Ինչ դիրույթում ես ձեզ 65+, բայց ոչ շատ։ Որովհետև կարծում եմ, որ վերջի շրջանում որոշակի այսպես հեղին որոշակի աջակցության նվազում է եղել եւ օբյեկտիվ մասով, որովհետեւ հասարակությունը դրանից սպասում էր ծրագրեր, հստակ գործողությունների ծրագրեր եւ միշտ չէր որ նաեւ դրանց գործունեությունը պատշաճ տեղեկատվական սպասարկմանների ենթարկվում։ Երկրորդ, կարծում եմ, ես երկրորդ, երրորդ, չորրորդ դժվարանալով ասել, բայց ես կարող եմ ուրվագծային ասել, թե ովքեր կարող են ավելի մեծ հավանականություն ունեն հայտնվելու, կարծում եմ հավանականություն ունի հայտնվելու Բարգավաճաստան կուսակցությունը, հավանականություն ունի հայտնվելու Արժեյում հանրապետական կուսակցությունը եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ մյուսների տեսակարարքը շիրը նաև քարոզարշավի կարճ ժամկետը բավական այսպես քիչ էր կողմնորոշվելու եւ այսպես adekvat տրակադրողներ իրենց կողմը այսպես քաշելու համար մյուս առումով ասեմ որ երիտասարդ կուսակցությունների նկատմամբ ես բավական դրական եմ տրամադրված երկեր դրանք պետք է էփվեն անցնել են քննությունները դրանց մի մասը չի անցնի այդ քննությունները վստահ եմ բայց մյուսները կանցնեն եւ կուզենան որ գալի քննություններում իդ նոր ուժեր մտնեն որովհետեւ մենք տեսնում ենք որ մեր երկրում քաղաքական դիսկուրս ասած ինքը երբեմն շատ թերի է դա ազնվորված է եւ հաճախ երբ որ մենք խոսում ենք հնարավորապես մեր քաղաքական զարգացման մասին մեր ուղենիշ է դիսկուրսը պետք է լինի տեսնեք երիտասարդների ժամանակ ամեն ինչ պարզ կլինի շնորհակալություն ալեն ես եմ շնորհակալ շնորհակալություն նաեւ մեզ դիտողներին առայժմ